Ինչպես գրել նամակ հետադարձ կապով։ Երբ որ մենք մտնում ենք մեր անձնական կաբինետ, հավաքելով մեր լոգինն ու պարոլը, սխմելով մարջիկի վրա, կարող ենք սխմել обратная связь, հետադարձ կապ բաժնի վրա։ Եվ այստեղ բացվում է սենց մի հատ պատուհան։ Պլյուսիկի վրա սխմելով մենք կարող ենք նոր հայտ ներկայացնել։ Այստեղ վերևում մեր անունը, ազգանունը գրվում, թեմայի մեջ անպայման գրում ենք թեման, որի մասին որ ուզում ենք հարց ուղղել մենեջերներին, եւ այստեղ նշում ենք կոնկրետ մեր հարցը, նկարագրում ենք բառերով։ Եթե կա ինչ-որ հնարավորություն կամ կարիք սկրինի, նկարի, չեկի եւ այլնի, մենք այստեղ կարող ենք կցել прикрепить файл այս գրվածի վրա սխմելով։ Հետո սխում ենք արդեն создать заявку եւ ինչպես ենք ստուգում մեր նամակին պատասխանել են, թե չեն պատասխանել։ Երեք գծիկների վրա այստեղ սխմելով մենք այստեղ տեսնում ենք ինչն է բացվել նամակներից մեր, եթե в работе արդեն, ուրեմն մենեջերները բացել, կարդացել են եւ փնտրում են, այսպես ասած, պատասխանը։ Եթե սխմած է կա в ожидании, ուրեմն մենեջերը սպասում է ձեր արձագանքին, որպեսզի վերջնական լուծում տան հարցին։ Ответ получен եւ վերջում выполнено տողը արդեն երբ որ ձեր հարցին լուծում է տրվել։ Եթե մի փոքր ուշ բացեք նամակը, հնարավոր է, որ ձեր նամակը այս տեղերում չտեսնեք եւ միանգամից տեսնեք выполнено բաժնում։ Բացեք անպայման выполнено-ն եւ այստեղ կտեսնեք ձեր հարցի պատասխանը։ Մի բան էլ նշեմ, ինչքան որ հստակ լինի թեման, ինչքան հստակ նշեք թեման, այնքան ավելի արագ ու ճիշտ պատասխան կստանաք։